Ինչ մենք սկսում ենք մեր հավեսբանը, որը կոչվում է Գուշակիր Էստղում Էղեդին, ինչ է կատարվելու այստեղ։ Ռոբերտը իր ուժերի ներածին չափով կատարելու է շատ հայտնի հիթեր, առանց բարերը օգտագործելու։ Դուք էլ պետք է փորձեք կրայել, թե որ հիթն է դա։ Սեղմում եք կոճակը, եթե գիտեք, ով առաջինը սեղմեց, նա էլ պատասխանում է։ Թող որ երկնային ուժերը մեզ փրկեն և մեր ականջները լսեն այդ ձայները, ճիշտ։ Արամի հետ եմ խաղում։ Ինչ լավ։ Այնքա Արամն է, այո։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ, գալիս։ Պատրաստ եք։ Գնաց, պատրաստ։ Number 1։ Ինո բարի։ Ինքս այնպես ես վերևից եմ մտնելու, ուշադիր։ Օհ։ Ուշադիր չես զգուշ։ La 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 li la li la Սկսվեց էլի։ Միաթե։ Էլի դիկանի շապատանց ուրիշ սկսվեց։ Ուրիշ տեղից երկի։ Ինձ համար ես երկը ուրիշ տեղ չունի։ Տեսա ու վերջ։ Նա տելա։ Նա նա նի նա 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 նի նա նի նա նի նա նա Չտես որ երկնա երկում։ Չէ, բայց ո՞վ է երկում։ Ո՞վ է երկում։ Աղջիկա թե տղա։ Չէ, մի հարցեք իրան ոչ մի։ Խումբա։ Խումբա։ Այո։ Ես կսեմ հասկանալ իրան։ Խումբա։ Հա։ Ես ցանկ չեմ ընդունում պատասխան։ Նո յա ծի յա յու կոնի յունի տա յունե։ Անամ բայց դիմոն ասեմ վտանգավոր է, է վտանգավոր։ Առողջության համար։ Լավ հաճանում է, ի՞նչ սկսեց ցանկ երկը։ Արամ երկրի ես եմ գրում։ Հա իրական։ Հա երեմ։ Գնաց հաջորդ երկը։ Ես ինձ գրած երկրից է։ Էտո։ Ta ta da ti ta ta ti ta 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 Na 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 ni na na Ora masa en inte kira Na ni na na ni na ni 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 na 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 ni na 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 ni na na Սենեթի երկերը։ Այո, դա շատ բարդ է, որովհետև նույնիսկ ինքը չի երկում։ Ոնց։ Դե հեսա կհասկանաք, որ դուք շատ բարդ է, բայց կփորձեմ, խնդրեմ։ Ինքը չի երկում։ Ինքը չի երկում։ Ney, nay, ni nay nay, ni nay ni nay, ni nay nay. Ney, nay, ni nay nay, ni nay ni nay, ni nay nay. Գնաց ասա երկը։ Ահա։ Կպասնի։ Ագուտին։ Չէ։ Դուբա հոփելա, գետերտե ցեշտա, չէ։ Չոպելա է սենցա։ Նայ, լայ, լալալի, հետո հոփելա։ Հա, շատ հոփելա։ Լայ, լալալի։ Ոսի մոզ դմատը ի՞նչ նայեմ, էլի։ Կա ուրիշ բան։ Ուրիշ բան։ Ուրիշ բան, 100% է սա։ Հաստատ է դա երկում։ Ney, ney, nino, hentens, hay. Nino, nino, ça shot barta, yes, hazır. Ne? Ne? Ne ni, ne ne. Ne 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 ne. Эх, раз, ещё раз. Ещё много, много раз. Эх, раз. Բայց նման չէ։ Շատ նման է։ Արամը երկար աշխատել է։ Վիսոցկի հայացք զգացի։ Արամը ջախջախում է, բայց Ուշադրություն։ Երկարվեստից հեռու լինի։ Շատ։ Մանավանդ քո։ Այսինքն մի անգամից քեզ համարա։ Նա նա նի նա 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 նի նա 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 նի նա նի նա նի նա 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 Դու արդեն կամաց-կամաց մտնում ես Ռոբերտի երաշտական աշխարհ։ Երկրորդ անգամ կանգնանք էլի, որ ես մի հատ էսի ասում։ Ուշադրություն։ Վախեցնում ես գարի։ Ահա, ես էլ լավ երկա։ Լավ երկա։ Նա նա նի նա նի նա նի նա նա նի նա նա։
Na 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 Jekek Falenk, Jekek. Csak miattad, miattad, én leszek kancsem. Na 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 Ez az aranzsorovka érki, vagy tényleg? Ez nem áll, sem állom, du gítesz. Ez gítem nem áll eszem. Gárik, miatt duára, elétnünk bána. Miatt duára, illetve zévó. Á, tesz miánk, amit haszkátszánk, hogy érk ná. Húsi haszkátszánk. Little less conversation, the little more action, please. Járte, gáfike. Так чида. Շատ. Նոտաները չկա, հա գրած, ափսոս։ Լաբինոլից մտա։ Լաբինոլից կմտնեմ, հեսա։ Ստեղից մտի։ Լա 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 լա։ Չգիտե բանկը։ Լա լա նա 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 Na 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 na. Там, не гишь сказбиз гам, эли? А, эли, я тебе кали, ага. Джон, джон, джон. Неркен? Неркен? Джон, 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 джон. На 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 на. Рэпа скизба. Ай, ай, артен. Մոտենք։ Տաս։ Հայկական ռեպա։ Ես ոնց որ հասկացա արդեն ինչի մասին։ Ջան, ջան, ջա, ջա։ Հայկական երկար, Նարեկն է երգում, ու մի հատ աղջիկ Սևանում։ 4։ Ու ասում է շատ շոկա, շոկա մամա, շոկա։ Երկում եք, այո։ Այո, այո, շոկա, շոկա մամա։ Լա, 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 Շատ լավ, հաղթեց Արամը, բայց մեկը գեղեցիկ ես դու։